Մի հատեք նրանց ճանապարհը, նրանք կփոշիացնեն ձեզ։ Եվ այսպես, կենթանակերպի ամենավրիժառու նշանները. Կարիճ. Կարիճների ու նրանց բնավորության մասին արդեն լեգենդներ են պատտվում։ Կենթանակերպի այս նշանի ներկայացուցիչները կփոշիացնեն ձեզ, եթե նրանց ինչ-որ բանով վիրավորեք։ Բացի այդ, նրանք շատ խորամանկ են և պլանավորողներ։ Խորամանկ կարիճը միանգամից չի հարվածի։ Նա կուսումնասիրի վիրավորողի ցավի կետերը, մի պահ կսպասի, իսկ հետո այնպես կհարվածի։ Կարիճի համար վրեժխնդիր լինելը նման է սառը ճաշատեսակի։ Հետաքրքիր է նաև, որ կարիճները հաճախ վրեժխնդիր են լինում ոչ միայն վրեժ լուծելու համար։ Նրանք վայելում են մտորումների և նախապատրաստման բուն գործընթացն այն պահի համար, երբ ջարդուփշուր կանեն իրենց վիրավորողին։ Իհարկե ոչ բոլոր կարիճներն ու ոչ միշտ են նստում ու այսպես պլանավորում իրենց պատերազմը, բայց մի բան հաստատ է, վրեժխնդրության համար նրանք սարսափելի մարդիկ են։ Ձկներ. Ձկներն ինքնին չար և նենք չեն, բայց խնդիրն այն է, որ նրանք շատ հուզառատ են և խոցելի, այնպես չես նայում, սխալ բան ես ասում, իսկ նրանք արդեն վրդովված են ու խորը վիրավորված։ Հետաքրքիր է, որ ձկները կշարունակեն վարվել այնպես, կարծես ոչինչ չի եղել։ Ուշադիր մարդը կարող է նկատել, որ ինչ-որ բան փոխվել է, բայց ձկներին վիրավորողներից շատերը չեն էլ կռահի, որ իրենց ինչ-որ բանով նեղացրել են։ Բայց ձկներն այդ պահին այնպիսի դրամա կսկսեն իրենց գլխում, որ նրանք լուրջ կվիրավորվեն, կկուտակեն զայրույթը, և երբ այն ծածկի նրանց, նրանք կհարվածեն։ Բացի այդ, ձկները հաճախ չեն ամաչում ուրիշներին պատմել, թե ինչպես եք վիրավորել իրենց, ինչ վատ մարդ եք դուք և իսկական բողք։ Երկվորյակ. Երկվորյակները, ինչպես ձկները, զայրույթը պահելով իսկապես կարող են խայթել վիրավորողին։ Կենթանակերպի այս շփվող նշանները կփչացնեն ձեր հեղինակությունը, եթե վիրավորեք նրանց։ Նրանք կարող են տարածել ոչ լավագույն լուրերը ձեր մասին, կօգտագործվեն գաղտնիքներ, բամբասանքներ և այլ բանավոր զենքեր։ Լվանալը հեշտ չի լինի։ Հետաքրքիր է, որ երկվորյակների մասին արտաքին տեսքով դժվար թե ասես, որ նրանք վրեժխնդիր են։ Նրանք կարծես բավականին պարզամիտ և ընկերասեր են, բայց նրանց հետ պետք է աչքն ու ականջը բաց պահել։ Հատկապես կարևոր է վերահսկել այն ամենը, ինչ ասում եք։ Ի վերջո դուք կարող եք չնկատել, թե ինչպես եք ձեր խոսքերով վիրավորել երկվորյակներին։ Արյուծ. Արյուծին վիրավորելու մեկ շատ պարզ միջոց կա, եթե դա անես, դու կդառնաս նրա ցմահ թշնամին։ Արյուծները շատ խոցելի են, երբ խոսքը վերաբերում է իրենց ինքնագնահատականին։ Եթե դիպչեք դրան, կասկածեք նրա պրոֆեսիոնալիզմին կամ կոմպետենտությանը, ապա վերջ, արյուծը մի վարկյանում կփոխվի։ Իսկ եթե դուք նաև հրապարակայնորեն վիրավորեք նրան, ապա փորձանքի մեջ կհայտնվեք։ Այո, նա մի պահ կընկնին, բայց հետո ուշ կհավաքի ու մեծ մասին կուղորդի վրեժխնդրության։ Եվ հավատացեք, դա սարսափելի կլինի։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։